Այսօր Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, եթե առաջիկա ընտրություններին ինքը չընտրվի, տեղի կունենա պատերազմ, նույնիսկ ամիս-ամսաթիվ է հնչեցրել։ Գիտեք, այս մարդուն թվում է, որ ինքը տարիներ շարունակ եթե կարողացել է խաբել եւ Ալիևով վախեցնել մարդկանց վերարտադրվել, այս անգամ եւս կստացվի։ Սիրելի հայրենակիցներ, ընդհանրապես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ այս նույն տեքստերը 21 թվականի ընտրությունների Նիկոլ Փաշինյանը եւս ասել է եւ իր հիմնական խաղաթուղթը նաեւ դա էր, որ փորձում էր օգտագործել 21 թվականին, խաբելով մարդկանց, որ եթե ինչ եղել է, եթե ես գամ, այլևս կլինի խաղաղություն։ Իրականում ինչ տեղի ունեցավ, ու սա անընդհատ եւ անընդմեջ պետք է հիշեցնել։ 21 թվականին իր վերարտադրությունից հետո տեղի է ունեցել երկու պատերազմ։ 22 թվականին Ադրբեջանը լայնածավալ հարձակում է իրականացրել Հայաստանի վրա, ունեցել են 200-ից ավելի զոհ, շուրջ 240 կիլոմետր տարածք օկուպացվել է Ադրբեջանի կողմից, մեր համար կարևոր ռազմավարական նշանակություն ունեցող բարձունքներ եւ դիրքեր հայտնվել են Ադրբեջանի սկսության տակ։ Դրանից 1 տարի հետո 23 թվականի սեպտեմբերին տեղի ունեցել Արցախում էթնիկ զտում, հայաթափում, հարյուրավոր զոհեր։ Միայն Գաղթի ճանապարհին 6 տասնյակ քաղաքացի է մահացել։ 24 թվականին այս նույն տեքստով Նիկոլ Փաշինյանը սպառնացել է մեր ժողովրդին, ասելով, եթե Տավուշի հատվածում այդ զիջումները չանենք, տեղի կունենա պատերազմ։ Եվ այո, կարևոր ռազմավարական նշանակություն ունեցող տարածքներ հանձնել է Ադրբեջանը։ Եվ այսօր էլ փորձում է վախեցնել Ալիևով եւ պատերազմով մեր ժողովրդին, փորձում է ինքը ներկայանալ խաղաղության երաշխավոր, բայց ըստ էության ինքը պատերազմի պարտության երաշխավորն է, որպեսզի մարդկանց վախեցնի եւ կրկին վերարտադրվի։ Ուրեմն լսի Նիկոլ Փաշինյան, պարտության, պատերազմի, դավաճանության, հայրենիք հանձնելու, նվաստացման, զոհերի եւ ողբերգության խորհրդանիշն ես անձամբ դու եւ որևէ իրավունք չունես ընտրություններին մասնակցող այլ ուժերին մեղադրելու, պատերազմ բերելու կամ իբր դու խաղաղություն ես ձեռք բերել, մենք էլ գալիս ենք պատերազմ բերենք նման սպառնալիքներով ժողովրդին քո Ալիևով եւ պատերազմով վախեցնես։ Պատերազմի ու պարտության խորհրդանիշը անձամբ դու ես եւ Հայաստանի տարածքային ամբողջականությունը ապահովելու, ինքնիշխանությունը վերականգնելու, Հայաստանի քաղաքացիների անվտանգությունը ապահովելու համար քեզ եւ քո վերարտադրությունը առաջիկա ընտրություններին պետք է կանխվի, քանի որ դու անձամբ ազգային անվտանգության սպառնալիք ես։ Ես կարծում եմ եւ վստահ եմ, որ մեր հայրենակիցները, սիրելի հայրենակիցներ, Ալիևով եւ պատերազմով Փաշինյանը այլևս չվախեցնի ձեզ, որպեսզի վերարտադրվի եւ տանի երկիրը նոր պատերազմի ու նոր զիջումների։ Այլևս այդ ամեն ինչը չի անցնելու եւ այս քո մանիպուլյացիաներն ու կեղծիքները ու քո Ալիևը քեզ չի օգնելու։ Վստահ եմ, պատերազմի խորհրդանիշը պատերազմ բերողը դու ես եւ այդ պատերազմը կանխելու համար քեզանից պետք է ազատվել ու ազատվելու եք։